Ռոբերտ Մելքոնյանը Facebook-յան իր էջում գրել է. Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում խոսում է թշնամանքից, բռնությունից, բռնության կոչերից, երկրում ստեղծված անբարենպաստ իրավիճակից։ Լավիսկով ստեղծեց այդ վիճակը։ Ով երկիրը բաժանեց սևերի ու սպիտակների, հեղափոխականների, հակահեղափոխականների, ով խոսեց պատերին ծեփելուց, ասֆալտին փրելուց, տեղերը վերենգնելուց, ձայները կտրելուց, հաթաթաններ տալուց, ով նպաստեց սոցցանցերում իշխանամետ օգտատերերի իշխանական ֆեյքերի կողմից հայհոյանք, անձկներ, վիրավորանքներ, հարցակումներ կազմակերպելուն։ Ազատության հրապարակում ովքեր հարցակումներ կազմակերպեցին, ովքեր գլուխներ ջարդելու կոչեր արեցին, նույնիսկ Արցախի նախագահին, ով դուք իհարկե իշխանավորները, ձեր համակիրները, ձեր համախոհները, այս ամենը նմանվեց ջայլամային քաղաքականության երկակի ստանդարտների կիրառման։ Երևույթներն ինչպես իշխանություններին է հաճո այդ կերպ մեկնաբանելուն և կիրառելուն։